Վրաստանի հանրակրթական ուսումնական հաստատություններում ձմեռային արձակուրդները կսկսվեն դեկտեմբեր 29-ից և կտևի մինչև հունվարի 15-ը ներառյալ։ Այս մասին տեղեկացրել են Կրթության և Գիտության նախարարության հանրակրթության վարչությունից։ Իսկ թե ինչպես են պատրաստվում ձմեռային արձակուրդի Նինոց Մինդայի հանրային դպրոցները, մենք ծանոթացանք քաղաքի թիմ 1 հայկական դպրոցի տնօրեն Տիգրան Պողոսյանից։ Ուսումնական տարում ձմեռային արձակուրդները սկսվում են ամս 29-ի դասերից հետո, մինչև հունվարի 15-ը, 15-ը ներառյալ, 16-ին դասերը սկսվում է, 16-ին սկսվում է երկրորդ կիսամյակը, առաջ կիսամյակը վերջանում է 29-ին դասերից հետո։ Ամանորյա դա արձակուրդն է, ձմեռային արձակուրդն է, իսկ դրանից մինչև դասեր վերջացնելը մենք ունենք ամանորյա հանդեսներ, համարյա բոլոր դասարանները ունեն իրենց կազմակերպված, նախ դասասենյակները կահավորված են, իրենք իրենց համար կահավորում են, այս մի 10 օրը տոնական տրամադրության տակ են, դրա հետ զուգահեռ նաև հասցնում են, որ գնահատականները փակեն էլի կիսամյակային գնահատականները կստանան նրանք։ Հիմա որ ասենք թե նախատեսված է, բայց ինչի՞ պիտի շատ նախատեսված լիներ։ Դու հարցի իմաստը նաև, որ ասենք թե ի նկատումների նախորդ տարիներին շատ երկար էր տևում։ Այն նախորդ տարիներին չէինք հասցնում ջերմությունը, ցուրտ էր, հնարավորություն չկար, տակ վառարաններ կային եւ այլն եւ այլը, դրա համար նախարարությունը ինքն էր հետաձգում, երկարացնում էր, էլի, բայց նորմալ ուսումնական տարին 35 շաբաթ պետք է լինի ամբողջ տարվա համար, այդ տարին բաժանված է մասերի, սեպտեմբերի 15-ից մինչև դեկտեմբերի 29-ը դա առաջի կիսամյակին է, օրերով հաշված է, իսկ հունվարի 16-ից մինչև գալիս է այնտեղ հունիսի 10-ը, մինչև հունիսի 10-ը նախատեսված, որ 35 շաբաթը լրանա, գումարած նաև ունենք զատկի արձակուրդ, մի շաբաթ էլ զատկի հետ կապված արձակուրդ է, մեր արձակուրդները այդքան է, ըստ նախարարության ուսումնական պլանով նախատեսված։ Դրա համար մենք չենք կարող ասել, թե քիչ է, այդպես քիչ ու շատ է, էլ չկա, նախատեսված է այդքան, հաշվարկը այդպես է կատարված։ Եթե նախկինում թիվ 1 հանրակրթական դպրոցում ջերուցման պատճառով ձմեռային արձակուրդները տևում էր մինչև փետրվար կամ մարտ ամիսները, ապա հիմա դպրոցը իր ուսումնական տարին սկսում է ըստ նախատեսված ժամանակին։ Քանի որ ինչպես ներկայացրեց դպրոցի տնօրենը, դպրոցը չունի ջերուցման հիմնախնդիր, այսօր բոլոր դասարանները եւ միջանցքները ջերուցվում են բնական գազով, եւ երեխաները կարող են իրենց դասերը անցկացնել նախատեսված օրերում եւ տաք պայմաններում։ Անցկացնում ենք եւ այս տարիների, այս տարի ավելի լավ է ստացվում, որովհետեւ մենք ունենք նիստերի դահլիճ, որտեղ անցկացնում ենք միջոցառումներ, այնտեղ արդեն ջերուցման համակարգը աշխատում է, կա եւ տաք է, բոլոր միջոցառումները կարող ենք անցկացնել։ Նախորդ տարիներին չէր ջերուցվում, ինչպես նաեւ միջոցները չէր ջերուցվում, դրա համար մենակ դասասենյակներն էր, իսկ հիմա այնտեղ ունենք, որ արդեն նորմալ ջերմաստիճան է, մինչև անգամ առաջ դասարան երեխաները, որ ասենք հագնում են իրենց զգեստները, մինչև թեթև են հագնում, ու չեն մերսում, էլի դա իշանորիվ ջերուցման համակարգի, իշանորիվ մեր բարերար Սանոսյան Արամին, որ նախաձեռնեց իրեն նախաձեռնությամբ այդ բոլոր գործողությունները կատարեց, որ այսօր մենք այդպես տակ նստած և դաս ենք անում և աշխատում ենք, դա իշնորհիվ նաև մեր բարերարին։ Հիմնականում ձմեռային արձակուրդներին ամենից շատ սպասում են աշակերտները, այն էլ այն դեպքում, երբ առջևում նրանց սպասում է ամանորը և սուրբ ծնունդը։ Հենց այս ամենից ելնելով աշակերտների ցանկությունը մեկն էր, որ շուտ գնան արձակուրդ։ Միևնույն ժամանակ առանց դժգոհելու նշեցին, որ անչափ ուրախ են, որ հունվարի 16-ից նորից հաճախելու են դպրոց։ Լավ, որովհետև առջևում նոր տարին է, ես սիրում եմ նոր տարին ձմեր պապին, որ երեխաները նվեր է բերում, և նոր տարվա զարդը նաև տոնածառն է, ամբողջ տներում տոնածառ են դնում։ Այս կապված դպրոցի արձակուրդների հետ ի՞նչ ես կարծում, այդ ժամանակը հավատացի 15 օր արդեն բավարար է ձմեռային արձակուրդների համար։ Այո, որովհետև հասնում ես հանգստանալ, և հետա նորս գալուս ես դպրոց։ Շատ ուրախությամբ ենք ուզում դիմավորել ձմեռային արձակուրդը,
բոլորիս մոտ կարծես տոնական դրամատրությունը, բոլորիս դրամատրությունները բարձր են, բայց ձմերային արձակուրդը կարծես բավարար է, անգամ շատ է, որ շատ է արձակուրդի համար։ Դպրոցից շատ գոհ եմ, դասընկերներիցս նույնպես, ես հակառակն եմ կարծում, ավելի լավ է դպրոց գանք, ավելի շատ բան սովորենք, քան տան մնանք։ Իմ կարծիքով պետք չէ, որ արձակուրդները շատ երկար լինեն։ Քեզ համար արդյոք բավարար է այն ժամանակահատվածը, որ նախատեսված է ձմերային արձակուրդների համար։ Բավարար է, բայց մի քիչ է, որովհետև շատ լավ չենք կարող դիմավորել նոր տարին, քիչ ժամանակ է տրամադրված, բայց ամեն դեպքում լավ է, որ շուտ գանք եւ սովորենք, դպրոցում սովորենք եւ գիտելիքներ քաղենք։ Ձմերային արձակուրդները երևի կսկսվեն ամսի 29 ներառյալ, մենք դասի ենք ու մինչև հունվարի 15-ը։ Հունվարի 15-ից կսկսվեն դասերը նորից, գնալու ենք դասի։ Երեխաները ցանկանում են, որ արձակուրդները էլի երկար են, որովհետև չի բավականացնում, ավելի երկար կուզեին։ Ես ներառյալ կուզեինք, որ ավելի երկար լինեին արձակուրդները։ Ինչպես ես պատասխանում դիմավորել արձակուրդներին։ Դե, սովորական։ Կիսամյակները կփակվեն, արձակուրդները կսկսվեն, կսկսենք պատրաստվել նոր ամանորին, գալիք։ Այսօր Նինոց Մինդայի յուրաքանչյուր դպրոց ունի արդեն նախատոնական տրամադրություն, զարդարված են դպրոցի բոլոր դասարանները։ Աշակերտներն իրենց կողմից նախապատրաստում են անցկացնել իրենց ամանորյա միջոցառումներն ու երեկոները։ Իսկ ինչ վերաբերվում է ձմեռային արձակուրդին, ապա մանկավարժները հավաստիացնում են, որ նրանք պատրաստ են փակելու ուսումնական տարվա առաջին կիսամյակը։